Այլ այլամասնակցորդությունը ինչով էր պայմանավորված օպերատիվ տեղեկությունները։ Ինչ դարբերական իրավիճակական հերնակությունները ինչ էին նախատեսում օպերատիվ տեղեկությունից բառը ուշն որ օպերատիվ տեղեկությունը ենթակա ժողովրդական։ Պարոն, երևի ոստիկանները ԵԿՄ-ում էին կենտրոնական գրասենյակ ինչ է հայտնաբերել։ դրանից մեկ օր առաջ էին հայտնաբերել նույնպես օպերատիվ տեղեկությունների արդյունքում մենք դա հրապարակել ենք, բայց երկու ամսով Հայաստանի Հանրապետությունը պետք է ընդհատի օրենք։ Ֆիլադելֆիայի դրանով մտավ պատմության մեջ։ Մարդիկ միջև մայ հիշում է, որ նա այդ քրեական տարերին այդպես չեզոքացրեց, ասաց, որ ես եմ Հայաստանի թիմը։ Ես համար ոստիկանի մոտեցումը որն է։ Մոտեցումը հետևում է։ Օրենքի արժե բոլորը հավասար։ Ո՞նքեր կան մնաց պատմության մեջ ծածկեց։ Չեմ հասկանում իմաստը պատմության։ Բոլորս էլ դուք եք մեկել ներկայիս կյանքը արդեն պատմություն։ Նախորդ ոստիկանի ներկայիս կյանքը արդեն իսկ պատմություն։ Ռովա Վասիլյանի օրը գողականները լայն արտադրություններ ունեին, նույնիսկ հավաքներ էին անում Երևանում։ Իրեն էին այսպես զիմում, որպեսզի այսպես կարողանան ազատ տեղաշարժվել գալ Հայաստան եւ այլն։ Նրա տիկնազորի պետը Արշակ Հակոբյան լայն կապեր ուներ քրեական աշխարհի տեղեկությունների։ Հայաստանի Հանրապետության դռները բաց են բոլոր քաղաքացիների համար, մեծ քյուրքի, օտար երկրի քաղաքացիների, զբոսաշրջիկների համար, բայց օրենքը մեր Հայաստանի Հանրապետության օրենքն է, պետք է բոլորը հարգի։ Ռովա Գասպարյան արտոնություններ տվել է։ Իսկ արտոնությունների մասին դուք կարող եք դիմել հենց նախորդներին հարցնել, արդյոք եղել են արտոնություններ։ Պարոն Օսիպյան, պարոն Օսիպյան, հիմա ոստիկանությունը ստուգումներ է անում այն անձանց օբյեկտներում, մասնավորապես Սերժ Սարգսյանի Վաչոյի հա տարածքում, որոնք կապ են ունեցել հա նախկին իշխանության հետ, այսինքն նախկինում նրան կարտոնություն են ունեցել, եւ ինչու՞ նոր իշխանության ներկայացուցիչները համարձակություն չունեն ասելու, որ այո, նրանք արտոնություն են ունեցել նախկինի կողմից, դրա համար չի բացահայտվել, իսկ հիմա իշխանությունը փոխվել, դրա համար լայնամասշտաբ գործողություններ են իրականացրել։ Ոստիկանության գործառույթները պայմանավորված են, այդու նաեւ ես վստահորեն կասեմ, որ ներկայիս Հայաստանի Հանրապետության իրավապահների գործառույթների պարտականությունները եւ գործունեությունը պարտավոր չեն բխում, ինչ որ ինքնահաստատվելու որ անձանց հետ պայմանավորված իրենց անձից լինելով, ով լինելով, այստեղ նույնպես կան տեղեկություններ, որտեղ կան չարաշահումներ, եւ երկրներով այդ ամենին ստուգումներին իրականացնում։ Ինչպես եղավ, որ մի րոպե, մասնավորապես Սերժ Սարգսյանի, հա, Թիկնազորի պետի այդ տարածքի չարաշահումները երկու ամիս հետո այդ օպերատիվ տեղեկությունը տարածվեց, եւ ասենք մինչեւ ապրիլի 23-ից ընկած ժամանակապատվ այդ ապրիլի 23-ին ես փողոցում եմ եղել, ես բաղկացած եմ եղել հասարակական։ Իմ եկ լրատվական ծառայության կան ձերբակալվածներ եւ ամենա կլինեն, այո։